Երկիրն ու բանակը պոպուլիզմի պատճառով քանդված համարող պատերազմից հետո սենսացիոն բացահայտումներ խոստացող պաշտպանության նախարարության ռազմական վերահսկողության ծառայության արդեն նախկին պետ Մովսես Հակոբյանը, սակայն ոչ թե սկանդալային փաստեր բացահայտեց, այլ հարցազրույցներից մեկի ժամանակ պետական գաղտնիք պարունակող տեղեկություններ հրապարակեց։ Գործով ձեռք բերված ապացույցների բավարար համակցության պայմաններում նախկին բարձրաստիճան զինվորականը ՀՀ քրեական օրենսգրքի 306-րդ հոդվածի առաջին մասով նախատեսված ենթադրյալ հանցագործություն կատարելու համար ներգրավվել է որպես մեղադրյալ և նրա նկատմամբ ընտրվել է խափանման միջոց։ Երկարամյա ծառայության բերումով Մովսես Հակոբյանն իրավասություն ուներ ծանոթանալու պետական գաղտնիք պարունակող տեղեկություններին, որոնք էլ միտումնավոր կամ գուցե զգուշաբար հրապարակել է պաշտոնից ազատվելու հաջորդ օրը հրավիրված ասուլիսի ժամանակ, ինչից հետո էլ իր հասցեին հնչող բազմաթիվ մեղադրանքներին պատասխանել էր Նիկոլ Փաշինյանը։ Ցավոք 9-րդ պաշտպանական շրջանը ճեղքվեց հանգեցնելով աղետի։ Եվ այն գեներալը, ով իր ապօրինի միջամտություններով առնվազն կիսում է պատասխանատվություն այդ ձախողման համար, հիմա ասուլիսներ է տալիս, չակերտավոր բացահայտումներ անում, մոռանալով հիշեցնել, որ իր ժամանակներում 42 միլիոն դոլար մսխելու փաստի առիթով, ամպիտան զենք գնելու փաստի առիթով, քրեական գործ է հարուցված ազգային անվտանգության ծառայությունում առնվազն մի դրվագով, մյուս դրվագով հետաքննություն է ընթանում։ Պատերազմի պարտության մեղքը բոլորի վրա բարդելու և ամեն ինչից չոր դուրս գալու Մովսես Հակոբյանի փորձը տապալվել է։ Քրեական գործը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է նախաքննության, մեղադրական եզրակացությունը հաստատելու և դատարան ուղարկելու համար։